Թշնամի Ադրբեջանը շարունակում է սադրիչ գործողությունները ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի նկատմամբ, իսկ մարտավարությունն ամփոփող է։ Հերթական ապատեղեկատվությունը տարբերվում էր նախորդներից։ Ադրբեջանը հայտնում է, իբրև հայ զինծառայողները խախտել են սահմանը և սվիններով վնասել ադրբեջանցի զինծառայողի։ Այս տեղեկությունը տարածելուց ժամեր անց, 3 երեկոյան, ադրբեջանցիները փակեցին Գորիս կապան միջպետական, այսօր արդեն Գորիսից որոտան տանող ճանապարհը։ Ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի կարծիքով նման միջադեպերից հնարավոր չէ խուսափել, քանի դեռ չեն լուծվել բոլոր խնդիրները։ Եթե սահմանազատման և սահմանակցման խնդիրը լուծվի, այդ ամեն ինչը կվերանա։ Սա մենք պետք է և ընդդիմությունը, և մեր քաղաքացիները, և ցանկացած հայ մարդ պետք է հասկանա, որ այստեղ ինչ-որ աստիճան հնարավոր է միակների կռիվել է գնում, ինչ-որ բան շահելու, ինչ-որ բան ապացուցելու։ Մենք բոլորով պետք է այս հարցում միահամուղ լինենք։ Դուք ինքներդ տեսնեք, ոչինչի չբերող գործողություններ են իրենց կողմից։ Կարծում եմ միջազգային կառույցների օգնությամբ, մասնակցությամբ, երակով, տարբերակով, ֆորմատով և այլ պետությունների մասնակցությամբ։ Սյունեցի պատգամավոր Նարեկ Ղահրամանյանն էլ հերքում է մամուլում տարածված տեղեկությունը, թե գյուղերում բնակչությանը տարհանում են, կրակահերթ ու լարված իրավիճակ է, վստահեցնում է, ստեղծված խնդիրը շուտով կլուծվի։ Ես վերջի տեղեկություններով բանակցություններ վարողների մեկի հետ խոսալուց ինձ վստահություն են հայտնել, որ Երակոմ բանակցությունները ընդանում են դրական ուղությամբ և մինչև երեկոյան ամբողջ խնդիրը հարթված կլինի և ճանապարհը կբացվի։ Նրա խոսքով տեղի ունեցածը չի կարող ազդեցություն ունենալ Սյունիքի անվտանգության վրա։ Ղահրամանյանը կարծում է, շրջանցիկ ճանապարհ կառուցելը կազատի նմանատիպ միջադեպերից։ Ես կարծում եմ, որ վերջնական լուծումը դա այլընտրանքային ճանապարհներ կառուցելն է, որը մենք կառուցում ենք, բայց այդ ճանապարհն էլ ես մտածում եմ պետք չի հրաժարվել ոչ մի դեպքում։ Ուղղակի այդ հատվածները, որտեղ վիճարկելի են, որտեղ մտնում Ադրբեջանի սահման, պետք է ուղղակի շրջանցող ճանապարհներ ստեղծվի, որ այսպիսի խնդիրներ չառաջանան։ Ես ձեզ տեղեկացնում եմ, որ այդպիսի նպատակադրություն իշխանությունները ունեն և առաջիկայում իրագործելու ենք։ Այսինքն այդ հատվածները, որը մտնում է իրանց կողմ, մենք շրջանցելու ենք։ Ճանապարհից չենք հրաժարվել, ուղղակի այդ հատվածից չենք երթևեկելու, այլ կողմում ենք երթևեկելու։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը վստահեցնում է, ապահովելու է Սյունիքի և Հայաստանի բոլոր սահմանների անվտանգությունը։ Տաթև Կոստանդյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։